Մենք երկու բան գիտենք Աստծո մասին, որը ստույգ է։ Առաջինը, որ մեր հայրերից ամենամեծը Գրիգոր Տաթևացին ասում էր, որ Աստված հայտնվում, խոսում, զրուցում էր Ադամի հետ։ Եվ Ադամը երբ որ պետք էր, գնում հետը խոսում էր։ Հետևաբար աղոտք առաջի մարդիկ չէին անում։ Աղոտքի կարիք չունեին, եթե հարց ունեին, գնում Աստծոն տեսնում էին։ Բայց մի քանի հազար տարի հետո Մովսեսի ժամանակ մենք տեսնում ենք Աստված այրվող մորենու միջոցով խոսում է Մովսեսի հետ, եւ Մովսեսն ասում է. Տեր Աստված, ես ուզում եմ քո երեսը տեսնեմ։ Աստված ասում է, ես սիրով ցույց կտամ, բայց դու կմեռնես, փոշի կդառնաս։ Եվ հրեաները եւ քրիստոնյաները մտածում են, մարդը չի կարող Աստծոն տեսնել ու ապրել, անպայման պիտի մահանա։ Եվ ճիշտ այսօր 2017-ը թիվն է։ Ճիշտ 2017 տարի առաջ Աստված տարօրինակ մի ձևով հայտնվեց։ Այդ հայտնությունը կոչվում էր ավետում։ Ես չգիտեմ, դուք ինչ եք մտածում ավետման մասին։ Մենք ամեն տարի առանձին, շատ հաճախ առանձին հավաքներ ենք անում։ Այս տարի շատ մեծ հավաքներ ենք ուզում անենք։ Ավետման տոնը մի քիչ բան էր, դժվարություններ ունեցանք, մտածեցինք այսօր այդ ավետման մասին կխոսենք։ Սա շատ լուրջ հարց էր. Ում ավետեց Աստված? Պալատներում ապրող մի աղջկա չգնաց ավետեց, հասարակ, պարզ, Իսրայելում չճանաչված մի աղջիկա։ Եվ այդ աղջիկը 14 որոշ ավանդություններում ասվում է 15 կամ 16 տարեկան, մի հատ ջահել աղջկա։ Եվ ինչ ասում ես Աստված սրան։ Ասում է, եսա կկարդանք, ինչ ասում, թարգմանությունն եմ ասում։ Ասում է, քո արգանդը, քո անձը դառնալու է տիեզերքի կենտրոնը, քո մեջ գալու է Աստված ապրի։ Հետագայում մենք սրանից առաջ հրեաները ինչ գիտեին, կրակի նման Աստված հայտնում, հենց ուզենաս Աստծուն տեսնես, մոխիր կդառնաս, հավիտենական կկորսվես, անհնար է մեկ Աստծուն տեսնի ու շարունակի ապրելը։ Հիմա ես նույն Աստվածը ինչ ասում, ես գալու եմ քո մեջ ապրեմ, և քո ներսը դառնալու է տիեզերքի կենտրոնը։ Այսօր մեր խնդրանքն է, որպեսզի ես կարճ պատգամը, որ մենք պիտի տանք, ամեն մեկը ձեր անձի համար վերցնեք և կարողանաք ապրել։ Ուզում եմ կարդամ այդ տեղը։ 6-րդ ամսին Գաբրիել հրեշտակը Աստծո կողմից ուղարկվեց Գալիլեայի Նազարետ կոչվող քաղաքը։ Դեց, որ պատմության մեջ նայես, Նազարետը անիմաստ քաղաք էր։ Ցանկացած ոնց որ հայկական քաղաք, որը քիչ նշանակություն ունի։ Հայաստանում 7-8 քաղաք կա, որ աշխարհում հայտնի են, Վաղարշապատը, Երևանն էլ անհայտ մի հատ քաղաք է, փոքր, ապրելու տեղ չի եղել, այնպես հարմար բնակավայր չի եղել, Բերդ է եղել, կոչվել է Երևանի, բայց այնպես լավ մի քաղաք չի, և ամբողջ աշխարհը աշխարհի կենտրոնը չի եղել երբեք։ Բայց ինչ ասում, այս կույսը բնակվում էր Նազարետ քաղաքում։ Ինչի Աստված ընտրել, ես չգիտեմ, բայց հակառակը կարամ ասեմ, ամեն մեկս մի տեղ ենք ապրում, այդ ոնց եղավ Աստված մեզ ընտրեց, մեր միտքը, մեր ուղեղը, մեր հավատով դի սիրտը չի կարում այդ բաները հասկանա։ Սրա համար մենք կիրառում ենք մի ուրիշ մեթոդ, անհասկացողությունները շտկելու մեթոդ, որը մենք անվանում ենք հավատք։
Հավատքով ենք մենք իմանում, որ աշխարը Աստծո խոսքերով ստեղծվեց։ Ուրեմն ես Գաբրիել հրեշտակը Աստծո կողմից ուղարկվում է Նազարետ կոչվող աննշան մի քաղաք։ Եվ ուղարկում է մի կույսի մոտ, որը նշանված էր Դավթի տնից Հովսեփ անունով մեկի հետ։ Եվ այդ կույսի անունը Մարիամ էր, անունն էլ անհաջող էր։ Լավ անուն չի Մարիամ անունը, Մարիամ նշանակում է դառնություն, բայց Մարիամը նաև Ահարոնի Մովսեսի քրոջ անունն էր, և Իսրայելը շատ էր սիրում էս անունը, և Աստված ընտրում է աննշան մի քաղաք, աշխարի պատմության հետ հեչ կապ չունեցող մի քաղաք, ծագումը չգիտենք ով է, աննշան մի աղջիկ, յահել երեխա, այս երեխուն Աստված հաճում է։ Ես ուզում եմ հիմա խոսքս ուղղեմ այս փոքրիկ սրահի մեջ եղող յուրաքանչյուր մեկին։ Մենք պիտի հասկանանք, որ մենք պատահական ու հասարակ վարդիկ չենք, այս տիեզերքում Աստված մեզ ընտրեց և մեր հետ խոսեց, մեզ պատգամ փոխանցեց, և այդ պատգամի համապատասխան ուզում եմ, որ մենք կյանք ունենանք։ Հաջորդ քայլը ինչ անում Աստված և ինչ անում մարդը։ Հրեշտակը եկավ նրա մոտ և նրան ասեց, ողջույն, ով շնորհընկալ կույս, Տերը քեզ հետ է, օրհնյալ ես դու կանանց մեջ։ Այ իմաստեղներ նստած ենք, ինչքան մարդ գիտեք, ինչքան կին գիտեք, ձեզնից հարուստ, ձեզնից գեղեցիկ, ձեզնից տեսքով, ձեզնից ավելի լավ շենքերում են ապրում, չէ, ու Աստված ձեզ է ընտրել։ Աստված չգնաց պալատներից մարդիկ ընտրի, Աստված պարս հասարակ Նազարետից մի կին ընտրեց։ Եվ ես կնոջը տարօրինակ մի հատ բան է ասում, Տերը քեզ հետ է, օրհնյալ ես դու կանանց մեջ։ Ես ձեզ մի հատ հարց եմ ուզում տամ, իսկ ինչ եք մտածում, միթե Աստված մնացած հրեա աղջիկների հետ չէր։ Աստված բոլորի հետ անում, որպես ստեղծող հայր, բայց բոլորի հետ, բոլորի մեջ, բոլորի կողքին չի լնում հատուկ ծրագրի համար։ Ուրեմն Աստծո բնակությունը մեր մեջ շատ հատուկ է, և ես հատուկ բնավորությունը մենք ասում ենք յուրահատկություն, և ես յուրահատուկ մարդկանցից մեկը դու ես, որ Աստված քեզ ընտրել է։ Ինչ անում Մարիամը, երբ տեսան նրան շփոթվեց նրա ասածից ու մտածում էր, ինչ է նշանակում այս ողջույնը։ Մենք երբեմն այնքան անզգուշ ենք դարձել, մեր խմբերից մեկում ասեցինք, դուք սրանից հետո Մաթևոսի ավետարանը կկարդաք, քարոշ չեք անելու։ Մարդիկ ասում են, ես ինչ են ասում, քարոզիչը լավ խոսում է, այդ ասողն էլ ասես, լավ ինչքան լավ որ խոսում է, Մաթևոսից լավ է խոսում։ Մենք երբեմն մեր ասածը, մեր ունեցած հարստությունը չենք հասկանում։ Պատմում են, որ միջնադարում մի հատ հարուստ մարդ, հայ մարդ, շատ հարուստ առնում, ավետարան նոր կտակարան է ունենում, և անենց առնում, որ պտի ունեցածը բաժանի երեխեքին, մահամեր ծանր հիվան դարնում, այդ մեծ տղում կանչում է, ասում է, այս տունը ստեղս անասումները քեզ, նոր կտակարանն էլ տալիս է փոքր տղուն։ Ինչ անում գիտեք, այս փոքր տղին ասում է, ես շահեցի, ահռելի հարստությունը, այդ հոր տները, տեղերը, անասումները, ավետարանի գինը չի։ Այսօր մենք մի քանի տեսակ ավետարան ունենք, մեծ ունենք, փոքր ունենք, գրպանի ունենք, եսի ինչ ունենք, և մենք այս ավետարանի գինը չենք կարողանում, Աստծո խոսքի գինը, արժեքը որոշել, և մեր կյանքը
այդ խոսքի համապատասխան փոխել։ Ես հրեշտակը ինչ ասեմ։ Ասմա ողջունք ես։ Աստված ասմա ինձ ուղարկել է, ես քեզ ասում եմ ողջույն։ Հիմա եթե այստեղ նստածներս ամեն մեկը մտածենք, որ մենք Աստծո ողջույնն ենք ընդունում, շատ բան կփոխվի մեր կյանքի մեջ։ Եվ հետո ինչ ասեմ, երկրորդ մասը։ Ասմա ողջույն քեզ, ով շնորհընկալ կույս։ Ես ձեզ հավատացնում եմ ավետարանով։ Մենք այնպես ենք սարքվել, որ մենք կարող ենք շնորը ընդունել շնորի վրա։ Հովաննու ավետարանի առաջի գլխում գրած է, օրենքը Մովսեսի ձեռքով տրվեց, բայց շնորը Հիսուս Քրիստոսի միջոցով կատարվեց։ Եվ այնտեղ շարունակությունում ասում է, որպեսզի դուք շնոր կստանաք շնորի վրա։ Ուրեմն ես ու դու, մենք բոլորս այնպես ենք սարքվել, որ մենք կարող ենք Աստծո շնորը շնորի վրա անընդհատ շարունակ ընդունենք։ Գիտեք, ես շատերից եմ լսել, ասում են, որ դարձի եկա, կյանքս այնքան լավ էր, ես երեն էր, չէ՞, հիշում եք։ Բայց հիմա ավելի լավ է ինձ թվում։ Հիմա լիքը շնորներ են եկել վրետ, ուղակի խաբար չես, տեղյակ չես, ինքան ես տարված աշխարհային կյանքով, երկու կյանքով, որ դու մոռացել ես, թե դու ինչի համար ես, դու շնորհընկալ մեկն ես, շնորը ընդունող մեկն ես, Աստծո կողմից հատուկ նշանված։ Երբ որ ես անհավատ էի գիտությամբ էի զբաղվում, ասում է, ինչի ես Անգլիայում չեմ ծնվել, Անգլիայում տենում են մեկը մի քիչ ընդունակություն ունի, սրան կրթություն են տալի, տերություն են անում, մեր մոտ ես քանի օլիմպիադայից մեդալներ, բաներ էի ստացել, ոչ մեկի պետք չէ, ոնց էր, երրորդ մասեր էլ գիտեք, անիմաստ անտերության մատնված մի բան։ Ճիշտ է, բարեկամները դպրոցը հարգում էին, սիրում էին, բայց ինչ կապ չունի, դու ընդունակություն ունես, չունես։ Ընդունակություններս բավականին բարձր են, հիմա դրանցով չեմ աշխատում, բայց ին աստիճան, որ ես պոլիտեխնիկում սովորում էի, դասախոսներից մեկը ասեց, այդ տղա ինչ գործ ունես տես սովորում, գնա համալսարան։ Ինձ ինքը իր ծանոթներով դասավորեց, տեղափոխեցին համալսարան, բայց մեր ծանոթ չէր։ Ես կամաց-կամաց հասկացա, որ Աստված ես տեղն էր որոշել, որտեղ ես պիտի ծնվեմ ու մեծանամ։ Ես քո ծննդի տեղը, ձևը չգիտեմ, բայց հավատացնում եմ ձեզ, որ այդ տեղը, ձևը ամեն բան Աստված էր որոշել փառք իրան։ Ինքը ամեն մեկիս պայմաններ է ստեղծել, որպեսզի մենք ճիշտ զարգանանք, իր ուզած մարդը դառնանք այս աշխարհում։ Եվ ես ողջույնը, որ Աստվածամորը հրեշտակը տալիս է, երկրորդ կետը ունի։ Օրհնյալ ես դու կանանց մեջ։ Սարսափելի ողջույնն է։ Աստված գալիս է մեր նման մարդկանց, ասում է, տեսեք ձեզնից ինչքան հարուստ մարդիկ կան, ձեզնից առողջ մարդիկ, ձեզնից գեղեցիկ մարդիկ, ձեզնից շնորներ աշխարհային ունեցող մարդիկ, բայց Աստված հեզ քեզ ասել, դու օրհնյալ ես կանանց մեջ, Աստված քո վրա հատուկ ծրագիր ունի, և ուզում է ինքդ այդ ծրագրին մասնակիցը լես, ոչ թե քեզ բաներ հնարես։ Երբ Մարիամը տեսավ նրան, շփոթվեց նրա ասածից և մտածում էր, ինչ է նշանակում այս ողջույնը։ Այսօր փոխանակ մենք ասենք, դուք ես եք, դուք ենեք, մենք ասում ենք, դուք Աստծուց ընտրված հատուկ մարդիկ եք, հատուկ ծրագրի համար, հատուկ գործի համար Աստված մեզնից ամեն մեկիս որոշել է, և դուք մտածում եք, ես ինչ ասում ես մարդը, այո, շարունակենք, տենանք ինչ ասում։ Հրեշտակը նրան ասաց, մի վախեցիր Մարիամ, դու Աստծո մոտ շնոր գտար։ Տեսեք, եթե
մեր գործերից ներ, գեղեցկությամբ ներ, սա ներ են ներ, ոչ մեկը ստեղ չէին կրնի։ Մեզնից շատ սիրուն մարդիկ կան, հարուստ մարդիկ կան, ունևոր մարդիկ կան, 5-6 հատ տուն ունեցող մարդիկ կան, միլիարդներ ունեցող կանայք եւ աղջիկներ կան։ Ինչի՞ Աստված քեզ բերեց ստեղ։ Ինչ ունես դու ստեղ, որովհետև սիրելի քույրս, եղբայրս, դու հատուկ մարդ ես, դու հատուկ Աստծո կողմից շնոր գտած մարդ ես։ Այո։ Դու հղիանալու ես, որդի ես ծնելու, նրա անունը Հիսուս կդնես։ Մենք շատ լուրջ հղիության մասին պատգամներ ունենք Աստվածաշնչում։ Ասում է, եթե դու փոշիով հղանաս, դարմանի փոշիով կամ ծղոտի փոշիով, ծղոտ կծնես։ Եթե դու անօրենությամբ հղանաս, մեղք կծնես։ Բայց հիմա Աստված մեզ խոսում է լրիվ ուրիշ ընկալման մասին։ Ասում է, եթե դուք Սուրբ Հոգիով լցվեք, դուք Քրիստոսի կյանքը կունենաք։ Մեր կյանքը այնքան խուճուչ-մուճուչ ենք դարձրել։ Մի ձեռներս մանանային ենք ուզում բռնենք, որ մանանայլ չունենք, հա, երանի ունենայինք ընտրեինք, բայց սուտի կոպեկների համար մեր կյանքը ծախում ենք սատանային։ Աշխարհային ընթացք ենք բռնել, որ մեզ կործանում է տանում։ Մենք դևերի, սատանայի խորամանկություններից հեշտությամբ պարտված մարդիկ ենք։ Եվ Աստված ասում, ախր ես դեզ չեմ սարքել, դուք շնոր ընկալեք։ Անցյալ օրը մեր ծանոթներից մեկի հետ խոսում էի, ասում է, մի քիչ շատ չես ծխում, հա, ասում է, բայց Աստված քեզ ծխելու համար չի ստեղծել, քո թոքերը նախատեսված չեն ծխախոտի ծխի համար, քո օրգանիզմը նախատեսված չի օղու համար, դու ուղղակի քեզ սպանում ես։ Եթե դու տենում ես մեկը քեզ վատությունը անում, դու վատ ես զգում, չէ՞ դրանից։ Բադուխ ես քեզ վատություն անում։ Եվ այսօր ես բոլորիս եմ դիմում։ Արդյոք մենք սխալ չենք ապրում մեր կյանքը։ Միթե դրա համար ենք ստեղծված։ Ճիշտ է, մենք պարտականություններ ունենք, մենք երկիր ունենք, մենք հայրենիք ունենք, մենք ընտանիք ունենք, մեր պարտականությունները սրանց հանդեպ պիտի կատարենք։ Բայց մենք ուրիշ բան ունենք, մենք արարիչ ունենք։ Եվ այս արարչի հանդեպ մենք բնականաբար շատ լուրջ պատասխանատվություն ունենք։ Ուրեմն Աստված որոշում է Մարիամի կյանքի նպատակը։ Դու կհղիանաս, որդի կծնես, նրա անունը Հիսուս կդնես։ Նա մեծ կլնի, մեծ, չեմ ան պատկերացնում եք, թե չէ։ Այս երբ որ մենք ուզում ենք Աստծոն չափենք, մենք Աստծո չափը ասում ենք մեծ է։ Մեր երեխեքին ասում են, ինչքան եք դուք Համլետին ձեր հայրիկին սիրում, ու սենց հեռը կպցնում են, որ սուր ամբողջ աշխարհի չէ։ Շատ-շատ են սիրում, այո, բայց ստեղ հարցը մեծության ուրիշ ձև է։ Օրինակ, մի հատ մեծության բան պատմեմ։ Մեր կողքերից լույսը տարածվում է, մեկ վայրկյանում գնում է 300 000 կիլոմետր։ Եվ այս ամբողջ տիեզերքը ընդարձակվում է այդքան։ Այսինքն, եթե ես լույս բաց թողեմ, չի հասնի, որ հետ դառնա։ Մեծությունը շատ լուրջ բան է։ Եվ այստեղ այս աղջիկը, մեր բոլորիս մայրիկը, Եվ Հիսուսի մայրը, ու ասմա, մեծ, անընդգրկելի մարդկային ուղեղով, մարդկային մտածողությամբ չհասկացվող մի բան։ Ճիշտ Աստված ուզում է, որ այս պատգամը մեր սրտերի մեջ լինի, որ մենք չչափենք Աստծո մեծությունը, Աստծո խորությունը, Աստծո բարձությունը, վստահենք, որ դրանք անընդգրկելի մեծություններ են։ Նա ասմա կկոչվի բարձրյալի որդի,
Եվ Տեր Աստված նրան կտա իր հոր Դավթի գահը, եւ նա հավիտյան կթակավորի Հակոբի տան վրա, եւ նրա թակավորությունը վերջ չի ունենա։ Եթե կարճ պատմենք ինչ է հասկանում Մարիամը այս ճառերը լսելուց, ինքը հասկանում է հետևյալը, որ Իսրայելին խոստացած օծյալը Քրիստոսը իրամիջոցով ծնվի։ Եվ այս պատգամը, որ լսում է, սարսռում է։ Աստված նույնը մեր հետ է ուզում։ Մենք ուր գնանք, մեր ճակատին գրած է Քրիստոնյա։ Հարցը ի՞նչ է, հարցն ուրիշ տեղ է, որ մենք ապրում ենք այդ քրիստոնեական կյանքը։ Մենք այդ շնորով լիքը, ձրի ստացած այդ լիքը աստվածային զորությունով ներգործվում ենք մեր կյանքի մեջ, մեր անձնական կյանքում, մեր ընտանիքի կյանքում, մեր հասարակական կյանքում։ Մարիամը ասեց հրեշտակին. Ինչպես կլինի դա, քանի որ ես տղամարդ չեմ ճանաչում։ Հղիության մասին գաղափարները բոլորս գիտեք։ Հղիության համար պետք է մարդ լինի ու կին լինի։ Բայց Աստված ուրիշ բաներ էր ասել։ Երբ որ անեց կարեց, ասեց կնոջը, քո սերունդը օծի գլուխը պիտի ճաճախի, կինը սերունդ չի կարա ունենա։ Եվ Աստված մարգարեացավ կնոջ սերունդի, որը ես էր, ուրեմն հրյաները այստեղերը անգիր գիտեին։ Անցյալ օրը մի հատ գիտական գիրք եմ կարդացել, ասում է, այդ Մարիամը արդեն հայտնի է, որ մեսիական Քրիստոսին վերաբերվող տեղերը անգիր գիտեր, իր հաջորդ աղոթքը, մանրամասը գոհունակության աղոթքը ցույց է տալի, որ այդ աղոթքներից ինքը օրինակ էր վերցրել։ Եվ հրյաները հետագա դարերում տեսնելով, որ քրիստոնեությունը շատ մեծացավ եւ բոլոր ազգերի մեջ տարածվեց, այս մեսիական տողերը, սաղմոսները, Եսայի մարգարեությունը, Զաքարյան, Մաղաքյան, սրանք հանեցին այդ մեսիական սաղմոսների մեջից եւ թողեցին այն տեղերը, որը իրանց ձեռ էր տալի եւ քրիստոնյաներին հակառակ էր։ Հիմա ես ինչ ասեմ։ Իմանալով մարդկանց հղիանալու օրենքը, ես Մարիամն ասեմ, ախր ես տղամարդու հետ ի՞նչ գործ չունեմ։ Հրեշտակը ինչ ասեմ։ Սուրբ Հոգին կգա քեզ վրա, բարձրալի զորությունը քեզ վրա հովանի կլինի, քեզնից ծնվածը սուրբ կլինի և կոչվի Աստծո որդի։ Ի՞նչ է նշանակում սուրբ։ Աստված։ Եվ այս վստահությունը իր մեջ սկսեց աճել։ Շատ հետաքրքիր է այս ողջույնի հակառակ կողմը։ Երբ որ այս ողջույնը տվեց, տիեզերքը ստեղծող Աստվածը եկավ ու բնակվեց այս կնոջ մեջ։ Շատ հետաքրքիր է։ Ով որ տիեզերքը ստեղծել էր, ինքը որոշեց մարմին առնել։ Ճիշտ Աստված մեզնից ինչ է ուզում։ Մեզնից ամեն մեկից ուզում է, որ նյութականանա մեր գործնեության մեջ, մեր մտքերի մեջ, մեր գաղափարների մեջ, մեր կյանքի մեջ, մեր էության մեջ ինքը հայտնվի մեր գործերի միջոցով։ Ինչ ես դու խոսում, ինչ ես դու մտածում, ինչ ես դու անում, եթե սխալ ես անում, սխճում ես թե չէ, սրանք շատ կարևոր գործեր են։ Եվ ես Մարիամը մի հատ պատգամ է ստանում, ահա քո ազգականը Եղիսաբեթն էլ իր ծերության օրերին հղի էր, սա այն չբերի, չբեր կոչվող 6-րդ ամիսն է, որովհետև Աստծո համար անկարելի բան չկա։ Մենք երբեմն աղոթքներ ենք անում հարատև, եւ այդ աղոթքները չեն լինում։ Բայց Աստված ասում է՝ մի խափնվի, Աստծո մոտ անկարելի բան չկա։ Օրինակ ես օրը 3 կամ 4 անգամ մինյութի համար աղոթում եմ, արդեն 3-րդ տարին է, եւ այդ ինչի համար աղոթում եմ, չի կատարվում։ Բայց Աստված ինձ միշտ զգուշացնում է, ասում է՝ Աստծո մոտ անհնարին բան չկա։ Մենք այս հավատքով պիտի աղոթենք։
Ես նրան ասում եմ, գիտես, քո ազգականն է հղի է։ Մի չանեմ Մարիամը, վերակենում ու վազում այդ ազգականի մոտ։ Իր սրտի մեջ Սուրբ Հոգին ասում է, ինքը քո կարիքը ունի։ Դու որ Սուրբ Հոգին ստացել ես, հավատում ես, որ Սուրբ Հոգին ունես։ Ես որ մկրտվել եմ, իմ վրա մեռուն է կսել, չգիտեմ ձեր մոտ կսել են, թե չէ, հա՞։ Դու որ մկրտվել ես, քեզ մեռուն կսել են, հա՞։ Հա՞։ Մեռուն խենք հսում, մեռունը կսում են, որ դու չմոռանաս, իմ վրա մեռուն է կսել, իմ մեջ Սուրբ Հոգի Աստվածն ապրում, չէ՞։ Մի օր քույրերից մեկի հետ հաղորդությունից հետո խոսում ենք, ասում եմ, փառք Աստծո Հիսուսը մեր մեջ է, վայ ասեց, այտենց բան չասես, Աստված ո՞նց է մեր մեջ, ասի, բան որ դու հաղորդեցին չստացար, հա, ինչ էիր ուտում, ասեց, ինչ չեմ մտածել, թե ինչ եմ գերել, ասում եմ, մենք ուտում էինք Հիսուսի մարմինը, խմում էինք արյունը, չէ, ուրեմն մեր մեջ ո՞վ է, Աստված է ապրում, մենք մեզ համար, մեր խելքի համապատասխան երբեմն Աստված պաշտություն ենք ստեղծում և Աստծո քեֆը այդքան էլ չի կարի, հավատացնում եմ ձեզ, հիչ Աստծո սրտով չի մեր ստեղծած Աստված պաշտությունը։ Մարիամը ասաց, իմ անձը փառավորում է Տիրոջը։ Ես խարոզները շատ երկար են, ես ուզում եմ մի քանի բառով ամփոփեմ, որ շատ չհոգնեք։ Մարիամի անձը փառավորում է Տիրոջը։ Այսինքն, ես այսօր ինձնից սկսած ձեր բոլորին հարց եմ տալի. քո խոսքը, քո կյանքը, քո գործը, քո վարմունքը, հարազատներիդ նազտուց տանելը փառավորում են Աստծուն։ Դե դու քո էշը նստած գնում ես։ Լավ չի, որ Հիսուսի էշը նստես, ու քեզ տանի, ոչ թե դու գնաս։ Դու փառավորում ես Տիրոջը, Մարիամի անձը Տիրոջը փառավորող մեկն էր, փառաբանող մեկն էր։ Ինչ անում քո անձը, փառավորում է Տիրոջը, թե չէ։ Այս բանը շատ եմ ուզում, որ լուրջ մոտենաք դուք։ Հետո, իմ հոգին ուրախացավ իմ փրկիչ Աստծով։ Ձեզ ձեռը տիր, Աստվածամոր տեսքը ինչ է, ըստեղ Աստվածս է իմ փրկիչ, իմ հոգին ուրախանում է, իմ ներսս, ես հաղորդություն, եսա հաղորդության շաբաթներն են, չէ՞ գալու, հիշում եք, որ օրն ենք հաղորդություն վերցնում, ծաղկազարդը, ավակիկ շաբթի, զատկի շաբաթը, հա, հարության, հինգ հատ հաղորդություն պետք է վերցնենք, Տերը թող բոլորիս ընդունի, բայց մեր հոգին պետք է ուրախանա, մենք շատ տրտմած ենք այս աշխարհում, օտարները գալիս են, ասում են, իսկան քաղաք եմ մանեկի, Հայաստանի նման տխուր մարդիկ չեմ տեսել, մռայլ, տխուր, իրոք մենք շատ դժվարություններ ունենք, մեր ընտանիքներում դժվարություն ունենք, մեր հանրապետության մեջ շատ դժվարություններ ունենք, տխրությունը թախից ունես պատում է, բարդ բաներ են մեր հետ կատարվում, որ աշխարհում շատ քիչ ժողովուրդների հետ են կատարվում։ Ձեզ մի հատ գաղտնիք ասեմ, բայց դուք ուրիշներին մի ասեք, Հայաստանը աշխարհում առաջին տեղն է բջջային հեռախոսների մուծումը, 20% եկամուտից մենք հեռախոսի վարձ ենք տալու, ասես մարդ չկա աշխարհում։ Ես տեսել եմ բջջայինով խոսում, կյանքն են պատմում, փողոցի մեջ էլի ջայլ մարդ է գնում, փոխանակ այդ օդը նայի, երկինքը նայի, շենքերին նայի, խոսում, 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 ամարդ ինչ ես խոսում, ինքն էլ չգիտի, մենք չեմպիոն ենք, բայց կներեք հիմարության չեմպիոն, Տերը թող մեզ ողորմություն անի։
Մարիամը մի հատ բան է պատմում։ Եկեք տեսնենք մենք կարող ենք այդ բանը ասել։ Ինքը ինչ ասում, կարդամ լսի։ Աստված նկատեց իր աղախնի խոնար վիճակը, այսուհետև բոլոր սերունդները ինձ երանի պիտի տան։ Դու այդպես կյանք ես ապրում, ես չեմ կարող այդպես ապրել։ Բայց Աստծո ծրագիրը մեզնից յուրաքանչյուրի վրա սա է, որ մենք այդպես խոնար կյանք ապրենք, խոնար, հնազանդ, մեր քնքուշ Աստծո ծրագրերը իրականացնելու համար, Տերը թող մեզ ողորմի։ Ես չէի ուզի, որ ստեղից դուք գնայիք առանց այս բաների մասին խորհելու, մտածելու, առանց այս բաների մասին քցելու, բռնելու, առանց այս անալիզ անելու։ Աստվածամայրը, այս փոքրիկ աղջիկը, առհամարված Նազարեթ քաղաքից, ինչ ասում, իմ հոգին ուրախացավ իմ փրկիչ Աստծո։ Նա ինձ հետ մեծամեծ բաներ արեց, նրա անունը Սուրբ է։ Նայեք, մենք հայրմերի մեջ ինչքան ենք ասում, թող քո անունը Սուրբ լինի, Աստծո անունը միշտ էլ Սուրբ է։ Բայց իմ կյանքով, իմ ապրած վարքով Աստծո անունը սրբացվում է, երբ որ Աստված տեսնում է, որ մենք այդ սրբությանը հաղորդ ենք մեղքից ու աշխարից փախչելով։ Տերը թող բոլորիդ օրհնի։ Ամեն։